Ման կարապետյան, հարցս այսպես եմ ուզում ձևակերպել։ Եթե համարում ենք Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցը, մենք այսօր ակնկալիքներ պետք է ունենանք մեր դաշնակցից։ Մենք ճիշտ է արդյոք մտածել հետևյալը, ռուսական կողմի մտածումն եմ ուզում մեջտեղ բերել, Նիկոլ Փաշինյանի հակառուսական տրամադրություններով պետք է առաջնորդվել մի ամբողջ պետության հետ հարաբերություններում, չէ՞ որ այդտեղ ավելի խորքային գործընթացներ կան ժողովուրդներ, դարերի պատմություն, հայ-ռուսական այդ հարաբերությունները, ժողովուրդների հարաբերությունները նկատի ունեմ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հակառուս է, հակառուս Նիկոլ Փաշինյանով պետք է հարաբերությունները Ռուսաստանը հստակեցնի Հայաստանի հետ, այս չեզոքությունը ռուսական կողմի քաղաքականությունը Հարավային Կովկասում, կոնկրետ Հայաստանի հետ կապված, Արցախից ռուս խաղապահների դուրս բերումից սկսած, այս ամբողջը եթե դիտարկենք, հա, դուք ինչպես եք գնահատում ռուսական կողմի քաղաքականությունը։ Եկեք, գիտեք, սպես ասենք, որ եթե Ռուսաստանը չհամարեր հայ ժողովրդին իր բարեկամ, հավատացեք, այսօր հայ ժողովուրդ չէր լինի։ Առնվազն 20 թվականի տեսքում հայ ժողովուրդ չէր լինի։ Ես չեմ տեսնում, որ իրենք Նիկոլ Փաշինյանով դատում են ամբողջ ժողովրդի մասին, հասկանում եք։ Եթե այդպես լիներ, մենք այսօր չէինք ունենա ոչ պետություն, ոչ պետականություն, հավատացեք, որ մեր հակառակորդները ամեն օր փորձում են Ռուսաստանին համոզել, որ իրենք ձեր քաշեն հայ ժողովրդից, բայց ռուսներն ասում են, այնտեղ կա ժողովուրդ, մենակ Նիկոլ Փաշինյանը չի, եւ իր այդ թիմով չի, որ մենք գնահատական պետք է տանք ամբողջ հայ ժողովրդին։ Եվ իրականում եկեք հասկանանք Նիկոլ Փաշինյանի ինչքան մարդ է եկել ընտրությունների նույն 21 թվականին։ Կհիշեք, 30%-ից կարծեմ մի քիչ ավել էր, չէ՞։ Այսինքն հայ ժողովրդի ընտրյալ չի ու չի էլ լինելու էլ երբեք, ինքը 18 թվականին եղել է ու էլ չի լինելու, ինքը դրա համար հրաժարական չի տալի, դրա համար մեր օպոզիցիան էլ հրաժարական չի տալի, որտեվ իրանք էլ օպոզիցիա չեն լինելու, եթե օպոզիցիա լինեին, այսօր ազդեցություն կունենային այն ժողովրդի վրա, չունեն, դրա համար որ ծնվում է մի հատ մարդ, որը ասում է, սկսում է խոսել, սա հարցակվում են կառավարող ուժերն, վերջի քայլն անում տապալման, հիմնական անումա հենց այդ օպո, որտեղ ինքը օպոզիցիոն դիրքերն էլ է երկրում, դա իշխանություն է, իշխանության տեսակը, մանավանդ պարլամենտական երկրում դա իշխանություն է։ Լավ, ռուսական գործոնը ամփոփենք այդ հատվածը, ռուսները չեն անում չեզոքությունը, ռուսները ասում են, ուզում եք մեղադրում եք ինձ, իրանք մի կողմ են քաշել, մի կողմ քաշվում են Հայաստանը, քաշվել կանգնել, չէ, դիտարկում են, թողնում են տարածաշրջանը, ոչ, ինչ են, չեն թողնի, իմ կարծիքով երբեք չեն թողնի, ուզում են ութած մեր վարչապետի նման վարչապետ ծնվի։